Բարևձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեն Պլյուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ՀՀԿ համապետական ցուցակով առաջադրված Արա Բաբլոյանը, շնորհակալություն Արա Բաբլոյան։ Ինչպես է անցնում ընտրարշավը, ինչ են առաջարկում այլ կուսակցությունները, ինչ է առաջարկում հանրապետականը, ու ձեր ոլորտում, առողջապահության ոլորտում։ Կարծում եմ, որ առողջ մրցակցություն է եւ քանի գնում է այնքան էլ ավելի հասարակությունը ընդգրկվում է այս պրոցեսի մեջ, որովհետև մենք գիտենք, որ հասարակությունը ինչ-որ մի հատված մի քիչ ավելի անտարբեր է լինում շատ անգամ, բայց ես հիմա տեսնում եմ, որ ոնց որ հասարակությունը ավելի ակտիվ է այս պրոցեսի մեջ։ Ինչ խոսք, որ ամեն մի կուսակցություն ունի իր ծրագիրը և բոլորը ձգտում են ներկայացնեն իրենց ծրագրերը։ Ճիշտ ասած, ես կուզենայի այսօր մի քիչ խոսել առողջապահության մասին, որտեղ ինքս առողջապահության ներկայացուցիչ եմ, առողջապահության կազմակերպիչ, բայց միևնույն ժամանակ կուզենայի խոսել ոչ միայն առողջապահության մասին, որովհետև շատ ազդող, այսպես ասած, հատվածներ կան, որոնք որ առանց դրանց փոփոխությունների մենք չենք կարող առողջապահություն ունենալ։ Օրինակ, ինչ նկատի ունեք։ Սկսենք ուրեմն ոչ առողջապահական մասից։ Տեսեք, աշխարհը համախառն ներքին արդյունքի զարգացած երկրերը ծախսում է 10-11% առողջապահության համար մեկ մարդու, մեկ շնչի։ Դա նշանակում է, եթե մենք վերցնենք զարգացած երկրների ցուցանիշները, 50-60 հազար դոլարին, ուրեմն 10-11%-ը, դա 5-6 հազար դոլար մեկ շնչին առողջապահության վրա ծախսվում է։ Մենք ծախսում ենք մոտավորապես, մի փոքր կարող է պատահի թվերը այդպես տատանվեն, 4.5% համախառն ներքին արդյունքից, և եթե մեր համախառն ներքին արդյունքը տատանվում է 3,000, 3,500, 4,000 դոլար, ապա մեկ շնչին, ապա հայտնի է դառնում, որ մենք կարողանում ենք ծախսենք 150-ից մինչև 200 դոլար մեկ շնչին։ 150-ից կամ 200 դոլարի և 5,000-6,000 դոլարի տարբերությունները իհարկե շատ մեծ է։ Ուրեմն, իհարկե կարող եմ միանգամից ասել, որ կյանքի երկարությունը, տևողությունը այդքան մեծ չի, տարբերությունը ունենք, տարբերություն, բայց մենք ամեն դեպքում գիտենք, որ 73-74 տարի մենք ունենք տևողություն, ապա իհարկե մենք հասկանում ենք, որպեսզի մենք կարողանանք էլ ավելի բարելավել մեր առողջապահությունը, մենք նախև առաջ պետք է զարգացնենք մեր տնտեսությունը։ Մյուս կողմից մենք լավ հասկանում ենք մի բան, որ մենք չենք կարող տնտեսությունը լավ զարգացնել, եթե մենք չստեղծենք կրթված և առողջ հասարակություն։ Եթե մենք մեր հիմնական շարժիչ ուժը ոչ թե կամացու տրակտորն է, ոչ թե ամենաարդյական կոմպյուտերը, ոչ էլ ամենավերջի այսպես արտադրանքի մեքենան, այլ ամենաառողջ և աշխատունակ մարդը, ուրեմն մարդը որպես մարդկային իրավունքների, ասենք, արժանապատիվ կյանքով ապրելու իրավունք ունեցող, նախև առաջ պետք է այդ իրավունքից օգտվի առողջության, միևնույն ժամանակ որպես շարժող ուժ մեր տնտեսության և մեր երկրի և մեր անվտանգության, նույնպես պետք է լինի առողջ։ Այսինքն դուք կարևորում եք նաև կրթությունը։ Միանշանակ, ես հետևյալ, ինձ համար հետևյալ, այսպես ասած, մոտեցումը ունեմ, հետևյալ պատկերացումը։ Նախև առաջ մենք պետք է կարողանանք ստեղծել, ձևավորել կրթված և առողջ հասարակություն, որպեսզի ունենանք զարգացող, անվտանգ և արդար պետություն։ Որովհետև եթե կրթված չէ, ուզում եմ, որ ամեն մարդ գտնի իրեն մասը կրթության մեջ։ Խոսքը ոչ միայն վերաբերվում է նրան, որ մարդը պետք է գնա դպրոց, համալսարան, կրթությունը միայն դա չէ։ Կրթությունը այն ամբողջ մշակույթն է, այն ամբողջ դաստիարակությունն է, որ մենք պետք է տանք, սկսած մեր երեխաներից մինչև։ Դուք լավ հիշում եք, որ սրանից դեռ մի քանի տարի առաջ մեքենաները, վարորդները թույլ չէին տալիս, որ անցորդը մարդը անցներ, չէին զիջում։ Եվ լավ հիշում եմ այն օրը, որվանից դա սկսվեց, երբ որ նախագահ ներկայացնում էր քաղաքապետին և ասաց, ամոթ է,
Եվ ես իմ վարորդին թույլ չեմ տա, որպեսզի նա քշի, եթե անցորդ կա։ Այդ օրվանից մարդիկ սկսեցին փոխվելը։ Ուրեմն մենք պետք է ինձ խոսք առաջ երթին ունենանք կրթված հասարակություն եւ ունենանք առողջ։ Իմ կարծիքով պետության հիմնական մեխերը, որ նա պետք է ապահովի, դա կրթություն, առողջություն եւ անվտանգություն։ Երբ որ մենք խոսում ենք անվտանգության մասին, մենք խոսում ենք արտաքին եւ ներքին։ Եվ երբ որ մենք խոսում ենք ներքին անվտանգություն, այն է, ինչ որ այսօր վարչապետ Կարեն Կարապետյանը ամեն իրեն հանդիպումներին, ամեն իրեն կառավարություն նիստերի ժամանակ հետևական իրականացնում է։ Այսինքն՝ տալ հնարավորություն, հավասար հնարավորություն մեր տնտեսավորողներին վերացնել կաշառակերությունը, վերացնել, այսպես ասած, ադմինիստրատիվ լծակները, դու տեսնում ես, թե ինչ արդյունքներ մենք ունենք։ Ես ուղղակի ինձ իրանք վերապահեմ, իրեն կողմից ներկայացված մի քանի ցուցանիշներ տամ, հունվար-փետրվար ամիսները համեմատ անցած տարվա հունվար-փետրվարին մենք ունենք 10.9% բյուջետային մուտքերի աճ։ Այն պարագայում, որ բոլոր տնտեսվարողները գիտեն, որ հարկային ծառայությունը չի թույլ տալիս իրեն, որ ասի կանխավճարներ տվեք, հարկային ծառայությունը չի թույլ տալի իրեն, որ ինքը մտնի եւ ճնշի կազմակերպություններին, նշանակում է, որ մենք ունենք ռեսուրսներ, որոնք կարող են մտնել բյուջետ, ու մենք պետք է դրա վրա աշխատենք։ Ուրեմն, ինչքան մենք ավելի հավատում ենք եւ լիբերալ ենք այդ հարցում, բայց եթե մենք հավատում ենք, մենք պետք է կրթված հասարակություն ունենանք, կրթված բիզնեսմեն ունենանք, կրթված գործարար ունենանք, կրթված բժիշկ, կրթված ուսուցիչ, որովհետեւ կարող ամ արդյոք հիմա նաև լրագրող, ես լրագրողներին առանձին կանրադառ եմ, որովհետեւ մենք այդտեղ ձեզ հետ միասին կոլեգաներ ենք իհարկե։ Եվ այո, նման մոտեցումներով մենք կարողանում ենք ստանալ 2 ամսում 16 միլիարդ ավել, քան ստե անցած տարի ունենք։ Այսինքն երկնիշ աճ բյուջեի մենք արդեն վաղուց չենք տեսել։ Իսկ մենք ինչ առաքելություն ունենք ըստ ձեզ, լրագրողներս։ Գիտեք, ես ասեմ ձեզ, մենք եթե մենք բժիշկներն ենք այս մեր հասարակության, դուք մեր հասարակության սանիտարներն եք։ Ես ուզում եմ, որ ճիշտ լրագրողները հասկանան, որտեղ սանիտարները նրանք են, ովքեր զբաղվում են սանիտարահիգիենիկ մոտեցումներով։ Այսինքն, եթե մենք ունենք մոլախոտեր, մոլախոտերին ի հայտ բերենք, վերացնենք, եթե մենք ունենք թերություններ, դրանց վերացնենք, այդտեղ իհարկե մի փոքր ես կուզենայի իմ կարծիքը հայտնել։ Իհարկե հայտնի է, որ երբ որ մենք սուր, այսպես անկյուններ ենք ստեղծում, սենսացիաներ, մարդիկ կարդում են, անմիջապես մտնում են, բայց չի կարելի միայն բացասականով դա շահել մարդկանց ուշադրությունը։ Ես օրինակ մի քիչ նեղված եմ, ես վերջերս, երբ որ մեր մոտ վարչապետի հետ հանդիպում եղավ եւ մենք խոսեցինք, որ արդեն մենք զգում ենք, որ կոռուպցիայի ազդեցությունը պակասում է, նամանավանդ արդեն բարձրագույն էշելոններում ենք, մենք դա զգում ու մենք հասկանում ենք, որ դա ոչ միայն, նույնիսկ եթե բժշկական հաստատությունների մասին ենք խոսում, որտեղ բժշկական տնօրեններն են, դա ոչ միայն առողջապահությունն է վերաբերում, նրանց վրա էլ ազդում ամբողջ մնացած մթնոլորտը, նույն հարկայինը, մյուսը, ամեն ինչ ազդում, չէ՞, որտեղ իրանք գործարար կազմակերպություններ են, նրանք եւ բուժում են, եւ էլ տնտեսվարող են։ Իհարկե ես ստացա մի զանգ, որ ինձ լրագրողն ասում է, դուք ուզում եք ասեք, որ Արմեն Մուրադյանի ժամանակ կար կաշառակերություն ու հիմա վերացավ։ Ափսոս, որ ինքը իմ առաջի պատասխանը չի գրել, շարունակությունն է, ոնց որ թե ձգտել է գրել, բայց առաջինը, որ ես ասացի, հարցը կոռեկտ չի, ես համաձայն չեմ ձեզ հետ, որովհետև եթե խոսքը վերաբերում է, որ մենք փոխում ենք, նախորդ նախարարների մեջ ես էլ եմ եղել։ Այսինքն Լևոն Ալթունյանը այսօր 9-րդ նախարարն է անկախ Հայաստանի, եթե չհաշվենք Նազարեթյանին, որը այն անցումային փուլում է շրջանում է։ Ուրեմն խոսքը չի գնում անհատներին, նամանավանդ մարդ, որը ունի արժանիքներ, մարդ, որը որ հարգված է, բարձր ինտելեկտի տեր մարդ է, բավականին մեծ գործեր է արել եւ առողջապահությունում որպես նախարար եւ բժշկական համալսարանում, եւ ինձ համար նման, ասենք,
ուղակի անուն տալը ինհար կորեկտ չի։ Ես գտնում եմ, որ եթե շատ շատերը Արմեն Մուրադյանի նման ինտելեկտ ունենան, իրապես հնարավորություն ունեն աշխատելու, մենք բավականի ավելի լավ վիճակում կլինեինք։ Բայց ուղակի սա այսպես հետո նամանավանդ նախընտրական այս ժամանակահատվածում կարծում եմ, որ երբ որ ասենք այս հարցեր են տալիս նամանավանդ տեկնացուներին, ապա ուղղակիորեն պետք է նրանց պատասխանը տպել, պետք է ժողովուրդը տա կոմենտարիաները, գնահատականը ժողովուրդը տա, պետք չի, որ այդ պահին լրագրողը տա, որտեվ դա նույնպես սուբյեկտիվ է։ Ես մեծ հույս ունեմ, որ մենք լրագրողների հետ միասին այդ հատվածը, որ ասում եմ, ստեղծենք կրթված և առողջ հասարակություն, մենք բուժաշխատողներս լրագրողների և կրթության համակարգի աշխատողների հետ միասին համատեղ պետք է դա իրականացնենք։ Այ քանի որ կոռուպցիայի մասին խոսեցինք, վերջին տարիներին ես նկատել եմ խոշոր կենտրոններում, Պաբլոյանի մոտ, Քուշկյանի մոտ, չգիտեմ, Աստղիկ կենտրոնում եւ այլն, էլ չկա բժիշկներին կամ մայրապետերին կամ չգիտեմ բուժքույրերին ամեն մի ծառայության համար խալաթի մեջ, այդպիսի խոսակցություն այնքան չկա։ Դու գնում ես դրամարկը, դրամարկում մուծում ես ինչ որ, եթե պետք է մուծել, մուծում ես եւ այլևս դու ոչ մեկի հետ հարաբերությունների մեջ չես մտնում, հրաշալի է, բայց դա խոշոր կենտրոններում է։ Իսկ փոքր հիվանդանոցներում, փոքր քաղաքներում, պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում նույն վիճակն է, ինձ թվում է ոչ։ Ուրեմն տեսեք, ես ուզում եմ ձեզ երկու փաստաթուղթ ցույց տամ, որից հետո հարցին պատասխանեմ։ Նախ ուզում եմ մի փաստաթուղթ ցույց տամ, որը ես հեղինակել եմ 96 թվականին և սա նրա երկրորդ արդեն տպագրությունն է 97-ին, դա մեր առողջապահության կոչվում էր Հայաստանի առողջապահության բարեփոխումների և զարգացման ծրագիր։ Եվ երկրորդը դա 2007 թվականին, դա նույնպես արդեն Հայաստանի Հանրապետության առողջապահության զարգացման և ազգաբնակչության առողջության բարելավման հիմնադրույթներ ծրագիրն է։ Այստեղ նույնիսկ 96 թվականին մենք նկարագրել ենք մոտեցումներ, որոնք մինչ այսօր արդյական են և շարժիչ են։ Այսինքն, եթե մենք ճիշտ չկազմակերպենք մոտեցումները, մենք երբեք չենք հասնի հաջողությանը։ Մենք չպետք է հիմնվենք պոպուլիզմի վրա, մենք պետք է հիմնվենք ռեալության վրա։ Եվ այո, այ հենց հիմա վարչապետի հենց հիմնական հանձնարարական առողջապահության համակարգի նա է, որ մենք կարողանանք այն համալիր մոտեցումը մշակենք, որտեղ որ ամեն մի բժշկական հաստատությունը և ամեն մի կազմակերպությունը կգտնի իրեն, բայց չի կարող բոլոր պարագաներում նույնը լինել։ Որովհետև եթե Երևան քաղաքի բժշկական հաստատությունները նրանք սպասարկում են և Երևանը և ամբողջ հանրապետությունը և նրանցից մի մասը ունեն նեղ մասնագիտական ծառայություններ, որոնք որ կարող են մրցակցելով առաջ գնալ և հիմնականում հիմնված է իրենց ֆինանսավորումը հիվանդով, այսինքն նրանք շատ հիվանդ ունենան, իրանք ուրախ են։ Մեր հիմնական նպատակը քիչ հիվանդ ունենալն է, մարդկանց առողջ պահելն է։ Բայց եթե մենք նույն տիպի ֆինանսավորենք, ասենք, տուբերկուլոզի հիվանդանոցը, ապա դա անմիտ, որովհետև ինքը պետք է ֆինանսավորվի այլ մեխանիզմով։ Ինչքան քիչ ունենանք հիվանդ, այնքան լավ, բայց մենք չենք կարող չունենալ տուբերկուլոզի հիվանդանոց, որովհետև եթե ունենանք նույնիսկ 10 դեպք կամ 50 դեպք, մենք պարտավոր ենք նրանց պատշաճ ծառայություն մատուցել։ Հիմա երբ որ մենք խոսում ենք մեր մարզային հիվանդանոցների մասին, ճիշտ մենք Գեղարքունիքի մարզում ենք, հետո Տաուշի մարզում, ես վարչապետի հետ միասին այցելում ենք, և շատ ուրախ էի, որ Սևանում, որ նոր հիվանդանոց է կառուցվում, ինքը շատ կոմպակտ է և շատ, այսպես, ավելի քիչ ծախսատար կլինի, չնայած կլինի շատ այսպես արդյական, բոլոր մոտեցումներով, բոլոր ծրագիրը լավ և իրեն շենքային պայմանները և իրեն սարքավորումները կլինեն ամենավերջի խոսքը, բայց ավելորդ ծախսերը, ավելորդ
շքեղությունների վրա, ավելորդ տարածքների վրա, դրանք անիմաստ են։ Դրան համար այնտեղ որտեղ որ մենք մեր ուշադրությունը պետք է դարձնենք, որ եթե բյուջեն բոլորինն է, դա չի նշանակում, որ դա ոչ մեկինն է։ Հասկանում եք, պետական բյուջեն եթե բոլորինն է, ապա մենք այդտեղ շատ ավելի ուշադիր պետք է լինենք, որտեղ եթե մեկին մենք ավելցուկ տանք, մյուսն է տուժում, չէ՞ որ ինքը սահմանափակ է։ Սա է, որ այսօր հետևողական Կարեն Կարապետյանը անընդհատ իրեն ուշադրում է։ Եվ սա ոչ միայն առողջապահության խնդիր է, սա ամեն տեղ այդպես է։ Եվ երբ որ մենք հանդիպում էինք համայնքների հետ, ինքը առաջի հերթին հասնում էր համայնքի ղեկավարին, երբ որ քաղաքացին կամ գյուղացին հարցեր տալի։ Խնդրում եմ կարծիքը տուր, ինչպես կառաջարկել իր հարցի լուծում տալ, կամ ինչպես ենք մենք պետք տեսնում այս հարցի լուծումը քո 5 տարվա ծրագրի մեջ։ Այսինքն մենք պետք է կարողանանք արդեն այս կառավարումն էլ դեցենտրալիզացիա անենք, որ սովորացնենք ինքը թղթի վրա օրենքով արված է, տրված են իրենց իրավունքներ, բայց մյուս կողմից ավելի շատ նրանք ոնց որ մենք սովորացրել ենք, որ ինչքան կարողանան ավելի շատ վեսնեն կենտրոնականից։ Ես որքան գիտեմ, դուք այս հին ծրագրում, հա, 96 թվականին գրել եք, որ համայնքը պետք է մասնակցի ֆինանսավորմանը բուժումների։ Այո, իհարկե, իհարկե։ Եվ ավելին, ես ասեմ, ես գուցե մի փոքր շեղվում եմ, որովհետև սա արդեն ավելի անհատական ծրագիր է, բայց անհատական ծրագիրը դա նորից բոլորի համար է։ Երևի դուք գիտեք արդեն մի քանի 10-ականի տարիա, ամեն դեպքում 99 թվականից 95-ից սկսել ենք այդ մշակումները, եւ 99-ից ես զբաղվում եմ բացի ուղղակի բժշկությունից հաշմանդամ եւ զարգացման խնդիր ունեցող երեխաների հարցերով, եւ մենք ստեղծել ենք վերականգնողական կենտրոն, ստեղծել ենք մասնաճյուղեր 7 մարզերում, հիմա արդեն 9 տեղ կա այդ մասնաճյուղերը, արդեն ուրիշներն են ստեղծել մեր օրինակով, մի մասը մենք արդեն նվիրել ենք մարզպետարաններին, ստեղծել ենք ամառային առողջանային ճամբար, որպեսզի այդ երեխաները, որ ուրիշ ճամբար չեն կարող գնան, այդտեղ հանգստանան եւ շատ լավ է։ Բայց հաջորդ քայլը, երբ որ մենք արեցինք, մենք բերեցինք Երևանի քաղաքապետարան, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարություն, առողջապահության նախարարություն համատեղ մի ծրագիր, որտեղ Սեբաստիա Մալացիայում, որ չլինի արաբկիրը, որ ասեմ Բաբլոյանը իրան իր համար հիմիկվանից չէ ձայներ հավաքում Սեբաստիա Մալացիայում, որտեղ դա մի քանի տարի առաջ եմ սկսել, մանկական պոլիկլինիկայում ստեղծեցինք վերականգնողական մասնաճյուղ, հետո մեծ ներդրում իրականացվեց մանկապարտեզում, եւ այս երեխաները, որոնք այնտեղ վերականգնողական միջև 3 տարեկան գնում են, հետո գնում են մանկապարտեզ, եւ այնտեղ շարունակվում է ընդհանուր մանկապարտեզ իրեն բոլոր պայմաններով։ Եվ սկիզբը քաղաքապետը ինձ հարց տվեց. «Ինչն է քո նպատակը, որ ուզում ես ներդրում անես»։ Ես ասացի, «Ուզում եմ ստեղծվի մի հատ պիլոտ նման մի մանկապարտեզ, որը կլինի ցուցադրական մյուսների համար, որ իրենք իմանան, թե ինչպիսի պետք է լինեն առնվազն ամեն մի վարչական տարածքում առնվազն մի 2-3 նման մանկապարտեզ պետք է լինի, որ այդ երեխաները իրենց իրավունքները մենք պաշտպանած լինենք»։ Այսինքն, գիտեք, ու այո, հիմա ամեն անգամ քաղաքապետը մեր հանդիպումների ժամանակ ասում է, որն է մեր հաջորդը ծրագիրը, որովհետև եւ ինքը պատրաստ է դրան մասնակցելու արդեն։ Ինչու՞, որովհետև ինքը տեսավ արդեն արդյունքը։ Մենք պետք է կարողանանք մասնագետներս տանք հնարավորություն, որպեսզի մարդիկ այդ ամեն ինչը մոտիկից տեսնեն, որովհետև եթե մարդը եկել է բարձր պաշտոնի, չի նշանակում, որ այդ ամեն ինչը ինքը գիտի, որովհետև կան տարբեր բաներ, որոնք որ մասնագիտական են, եւ պետք է մարդիկ, որոնք որ ունեն գիտելիքներ, հրամցնեն ճիշտ ձևով, ինքն էլ լինելով արդեն դրա պատասխանատուն, որոշումն ընդունի եւ շարունակի։ Եվ հիմա դա ֆինանսավորվում է քաղաքապետարանի կողմից, լրացուցիչ ֆինանսավորումը գնում է սոցիալ-նախարարության կողմից, եւ մեր հիմնադրամը եւ համապատասխան հիմնադրամները մշտական ուշադրություն են դարձում։ Եվ UNICEF-ը արդեն որերորդ պատվիրակությունն է բերում տարբեր երկրներից, ցույց տա այս մոդելը նույնիսկ այլ երկրներ։ Այլ ծրագրերի մասին, այլ կուսակցությունների ծրագրերի մասին, ես միտեղ կարդացել եմ, որ պետք է բոլոր կարիքավորներին սերտիֆիկատներ բաժանել եւ այդ պիսով լուծել նրանց առողջապահական խնդիրները։ Ես խնդրում եմ մեկնաբանեք որպես մասնակից։ Ձեզ ասեմ, որ մեր 9 կուսակցություններից մեծ մասի մոտ դա հնչում է։ Իհարկե գտնում եմ, որ
կներեք, թող եւ իրենք էլ իմ գործընկերները շատ հարգում եմ բոլորին, ուղղակի շատ խորությամբ չգիտեն այս հարցի լուծումը, որտեղ այդ սերտիֆիկատների կարիք չկա, որովհետեւ եթե կառավարությունը ունի իր որոշումը, ու այդ որոշումը տարածված է բոլոր տեղերը եւ բոլոր բժշկական հաստատությունները, այդ թվում ընտանեկան մանկաբույժներն ու ընտանեկան բժիշկները, նրանք ունեն եւ բոլոր իրենց պացիենտները, մարդիկ, որ իրենց մոտ բուժվում են, տեղեկացված են, որ եթե 30 բալ եւ ավել ինքը այս սոցիալական բանի սանդղակի մեջ ընդգրկված է եւ ունի իրավունք անվճարի, ապա նա ունի այդ իրավունքը, ուղեգիրը տալիս է ընտանեկան բժիշկը, ուղեգիր կարող է տալ, ինչպես ես մեկ համ արդեն ասացի, շտապօգնությունը եւ ուղեգիր կարող է ձևակերպել, եթե դա անհետաձգելի դեպք է, հիվանդանոցի ընդունանի բժիշկը։ Մարդը ինքն է որոշում, թե որ բժշկական հաստատությունն է ինքը ուզում գնալ։ Այո, մենք ունենք սերտիֆիկատների փորձը։ Դա նախարար Հարություն Քուշկյանի ժամանակ երկու ծրագրի շրջանակներում տրվեցին սերտիֆիկատներ։ Բայց երբ որ նախարարը տվեց սերտիֆիկատ, դա դրանով ուզեցավ ուղղակի ընդգծել ծրագիրը։ Բայց ոչ թե որ եթե սերտիֆիկատ չտար, հղիկինը չեր ստանա անվճար բժշկական։ Կամ մինչև 5 տարեկան երեխա։ Կամ մինչև 5 տարեկան երեխա։ Խոսքը վերաբերում է նրան, որ երբ որ նախարարը անդրադարձավ, որ ծնդոգնությունը ունի իրեն դժվարությունները, եւ եթե մենք ուզում ենք նպաստենք, որ մարդիկ այդ դժվարությունը չունենան, հղիությունը հսկենք մաչելի լինի կնոջը, որը հղիացել է, եթե մենք ուզում ենք ծնդաբերությունը կազմակերպենք եւ դա լինի մաչելի, հասկացանք, որ մենք այն ինչ որ պետությունը տալիս է պետ պատվերի սահմանում եւ այն ինչ որ ծախսվում է, չի համապատասխանում, եւ նա ներկայացրեց ծրագիր նախագահին, եւ առաջի այսպես տրանշը ֆինանսավորման 3 միլիարդ ավելացվեց, որ գները վերանայվեն։ Առաջի տարին աշխատեցինք եւ տեսանք, որ կա դեռ տարաձայնություններ եւ անհամապատասխանություն։ Երկրորդ անգամ նորից, այսինքն 6 միլիարդ հավելալ բյուջե դրվեց եւ եկանք նրան, որ այդ ծառայությունը դարձավ բացարձակապես անվճար։ Այսինքն հղիկինը ունի իրավունք ծնդաբերելու, հղիությունը հսկելու եւ որից այդտեղ եթե նա գնում է կանանցի կոնսուլտացիա, նրանից ոչ ոք սերտիֆիկատ չի ուզում։ Եվ եթե նա սերտիֆիկատը հետը չի վերել, ոչ ոք չի ասում, գնա տուն սերտիֆիկատը դբեր, այդ սերտիֆիկատը կրում է սիմվոլիկ նշանակություն, բայց հղիկինը հղիությունը վերջացավ, սերտիֆիկատը վերջացավ։ Բայց եթե մենք տալիս ենք անապահով խավին սերտիֆիկատ, մենք ասում ենք, բայց որ կընդունվես աշխատանքի 200,000 կստանաս, սերտիֆիկատը վեր հետ դուր։ Այդպես չի, եթե մարդը ինքը արդեն ընդգրկված է այդ ծրագրի մեջ, ինքը ունի իրեն սոցապի այդ գնահատականը, չէ՞ որ դա դինամիկ պրոցես է, եւ այսօր ինքը 30 բալ է, վաղը կարող է դուս գալ, եթե աշխատանքի ընդունվեց եւ վիճակը փոխվեց։ Պետք է ձեռից առնենք սա։ Ուրեմն ձեռը պետք է առնեն։ Ուրեմն սա կոնցեպտուալ չի այդ սերտիֆիկատը, եւ ավելորդ նույնիսկ ծախս է, պատկերացրեք 3 միլիոն կամ 1 միլիոն մարդու, որտեղ կա ծրագիր, որ ամեն մարդու տանք սերտիֆիկատ։ Ավելին ասեմ ձեզ, կան ծրագրեր, որոնք առաջարկում են բոլորին տարին 1 անգամ ոտից գլուխ քննենք։ Դու գիտեք ինչ արժի դա։ Այսինքն եթե 3 միլիոնին ամեն տարի քննենք, ինչքան կլինի մոտավորապես։ Մի քանի անգամ ավել, քան ստե մեր առողջապահության բյուջեն։ Նույնիսկ հարուստ երկրները նման բան չեն անում։ Այո, կան պրոֆիլակտիկ քննություններ, օրինակ զարգացած երկրներում կա, որ ասենք մարդիկ 40, մի երկրում 40, մյուսում կարող է 50 տարեկանից, եթե ընտրենք հաստ աղիքի կամ ուղիղ աղիքի քաղցկեղը ժամանակին հայտնաբերելու համար այսպես պրոֆիլակտիկ սկրինինգ ծրագրեր են անում։ Բայց ի՞նչ են անում։ Նախև առաջ վերցնում են քաղաքը եւ քննություն են անում, կա թաքնված արյուն թե ոչ, որը շատ էժան է, եւ եթե հանգարց կա, գնում են մյուսին, որ անում են կոլոնոսկոպիա, հետազոտություն, որ ավելի թանկ է, պատկերացրեք, չէ՞, ասես չեն գնում մի անգամից ամենաբոլոր այդ հետազոտություն դնում ան, կամ ասենք կանանց արգանդի վզիկի հետազոտություն որոշ տարիքից հետո, կամ կանանց կրծքագեղձի հետազոտություն որոշ տարիքից հետո, այո, ասենք կան երկրներ, որ ինչ որ պարբերությամբ դա իրականացվում է, համաձայն են, մենք դիգանք դրան հասնենք,
Մենք հիմա օրինակ նորածնային հասակում ունենք neonatal screening-ը, որը որ ժամանակին չեր արվում, եւ մենք ունենք 1050 խորը մտավոր հետամնաց քաղաքացիներ, որոնք շատ այսպես խորը հաշմանդամություն ունեն։ Կարելի ասենք առաջի աստիճան, բան առաջի բանը։ Ես ասում եի հարցի նաեւ ապահովագրության մասին, հա։ Դա մի ամբողջական ծրագիր, որի մասին իդեպ դուք էլի 96 թվականին կարծես թե գրել եք։ Ես գործատու եմ, հա, ես ուզում եմ արավոտ թերթի բոլոր լրագրողներին ապահովագրել, բայց ես չգիտեմ դա ինչպես անել եւ պետությունը ինձ չի հուշում առայժմ, թե ինչպես եմ ես դա անելու։ Որ օգտվեմ առիթից, ձեզ տամ խորհուրդ, որ եթե ուզում եք, արդեն մենք որոշակի քայլեր արել ենք եւ օրենքով ազատել ենք գործատուին, որ եթե նա ուզում է իրեն աշխատակցին ապահովագրի, ամիսը մինչեւ 10,000 դրամ չի համարվում դա եկամուտ, որովհետեւ առաջներում դա համարվում էր դուք եկամուտ եք տալի ձեր աշխատողին եւ հարկվում էր եկամտահարկով։ Ուրեմն եթե դուք ամիսը 10,000-ի չափով, տարեկան 120,000 չափով դուք ապահովագրեք, դա չի հարկվի։ Որպեսզի պատկերացնենք դա ինչ է նշանակում, դա մոտորապես մի պատասխանատվություն է 5 միլիոն դրամի չափով։ Այսինքն եթե աշխատողը խնդիր ունենա 500,000 վճարելու կամ 1 միլիոն կամ 3 միլիոնի իքա ապահովված կլինի։ Սա կամավորի մասին ենք մենք խոսում։ Այստեղ արդեն որոշակի քայլ արված է։ Ինչ վերաբերում է պարտադիրին, իհարկե իրավիճակը հետևյալն է։ Աշխատողներն աշխատում են, ստեղծում են պետական բյուջե, եւ նրանք, ովքեր որ չեն աշխատում, բայց չեն աշխատում ոչ թե տամբալեն ներօթյուն, այլ ուղակի վիճակը այդպես է, եւ սոցիալապես անապահով խավ են համարվում, պետական բյուջեն նրանց ֆինանսավորում է նրանց առողջապահական բժշկական ծրագրերը։ Դա սոցիալական արդարություն է, այսինքն առողջ չէ հիվանդի համար, հարուստը կամ գոնե աշխատավարձ ունեցողը չունեցողի համար, բայց դեռ աշխատողը չի պաշտպանված։ Այստեղ մենք նույնպես պետք է սկսենք ապահովագրությունը։ Կարծում եմ, որ միանգամից չենք կարող սկսել, որովհետև դա կարող է բեր լինել մեծ տնտեսության տնտեսարարողների վրա, բայց կարող ենք ասենք մցնել ծրագիր փոքր պատետով անհետաձգելի դեպքերի, որոնք որ բավականին մեծ ծավալ են կազմում, եւ եթե դա լինի ասենք ամիսը 5000 դրամի չափով, որից 2000 կամ 1000-ը վճարի աշխատողը եւ 3000 կամ 4000-ը վճարի գործատուն, արդեն դա 5000-ը տարեկան 60000 է։ Ուրեմն դուք պատկերացրեք, եթե 120,000-ը 5 միլիոն էր, 60,000-ը որոշակի ծավալ կարող է ապահովել։ Ուրեմն կամաց-կամաց այսպես պետք է մենք կարողանանք այս պրոցեսը մտցնենք կյանք։ Պետպատվերի մասին շատ են բողոքները, որ եթե մարդը հիվանդանում է, ենթադրենք հունվարին կամ փետրվարին, նա կարողանում է ստանալ պետպատվերով օգնություն։ Եթե նա հիվանդանում է հոկտեմբերին կամ դեկտեմբերին, ասում են վերջ, բրծավ փողերը։ Ինչպես է լուծում այդ հարցը։ Ճիշտ եք ասում, ես նույն երևույթը տեսա Կանադայում, երբ որ 95 թվականին մեկնեցի այնտեղ ուսումնասիրելու իրենց առողջապահության համակարգը, մինչև բժշկական օգնության սպասարկման օրենքը գրել է, ուզում էի մի քանի երկրների այդպես մոդելները նայել, եւ Կանադան լավ համակարգ ուներ, բայց տեսա, որ իրենց հիվանդանոցային մասը, նույնիսկ ընտանեկան բժշկի ծրագիրը նման խնդիրներ ունի, եւ նույնիսկ ասում էին, մենք կարող ենք սեպտեմբերին, հոկտեմբերին փակենք մեր օֆիսները, գնանք, որտեղ ֆինանսավորում չունենք։ Իհարկե իրենք դա հետագայում փոխեցին եւ մենք էլ դա պետք է վերանայենք։ Բայց ամեն խնդիրը հետեւյալն է, չէ՞ որ մենք բոլորս միասին կարողանում ենք ստեղծենք ինչ որ մի չափի բյուջե։ Այդ պետական բյուջեի ինչ որ հատված տրվեց առողջապահությանը։ Եթե առողջապահությանը տրվեց 83 միլիարդ բյուջե, ապա մենք չենք կարող 103 միլիարդի ծառայություններ տալ, որովհետեւ դրա դիմաց ոչ ոք չի վճարի։ Ուրեմն նախարարությունը եւ գործակալությունը նրանք ձգտում են մեխանիզմներ մտցնել, որպեսզի այսպես պլանավորված ձևով գնա։ Եվ եթե, ասենք, հաստատությունը ավել է իրականացնում, ավելը չի ընդունվում։ Եվ հաստատությունը ձգտում է զսպված լինել։ Այդ պարագայում
mi poker ca espeși hnaravorutyun, vor ete inchu mi hastatutyun aveli shat e irakanasnum yev sksume zspel, hertagrume, ete myusi mod der tegh ka, patsiente karogh e gnal endegh. Uremen endegh arants herti, ete der hle chi katarelin. Uremen sa mi kich verabashkhumner e anum bnakan zevov patsientneri sharje. Myus komits Amen հաստատություն ինքը գիտի, որ ինքը պետք է պլանավորի այնպես, որ եթե անհետաձգելի դեպքը եկավ, ինքը իրավունք չունի նրան հերթագրի, նա պարտավոր է ուրեմն նրան ընդունել։ Դրա համար հերթագրումները ավելի շատ վերաբերում են պլանային դեպքերին։ Ես ձեզ ասեմ, որ Անգլիայում մարդը կարող է 2 տարի հերթի սպասի, մինչև իրեն պլանային իրադրությունը իրականացնի։ Այնպես չի, որ սա խնդիր է մենակ Հայաստանին։ Ուրեմն, այս ամենը ինչ խոսք, որ առաջացնում են դժվարություններ, դժգոհություններ, բայց մենք պետք է կարողանանք հասկանանք, որ դեռ նորից հետ եմ գալի այն մեր ասացին, որ եթե մենք ուզում ենք ունենանք լավ առողջապահություն, մենք պետք է զարգացնենք մեր տնտեսությունը։ Ինչքան մենք բարձրացնենք մեր համախառը ներքին արդյունքը, այնքան կունենանք լավ առողջապահություն։ Բայց մյուս կողմից, տեսեք, ինքը բժշկական հաստատությունը լինելով առողջապահական, մարդու առողջությունը բարելավելով, բերում է նրան, որպեսզի լավ աշխատի, տնտեսություն ստեղծի և համախառը ներքին արդյունք բարձրացնի, բայց ինքն էլ իրականացնելով գործնեություն, ինքը մասնակցում է համախառը ներքին արդյունքի բարձրացմանը, ոչ չէ, որ մենք հարկեր ենք վճարում։ Ուրեմն, ինչքան որ մենք կարողանանք ճիշտ լեգալ ձևով ձևավորենք մեր աշխատավարձները, այնքան մենք կօգնենք տալ մեր թոշակարումների թոշակները, այնքան մենք կօգնենք զարգացնել մեր առողջապահությունը, կրթությունը, մեր երկիրը, մեր պետությունը։ Իսկ համալիր մենք բոլորս միասին պետք է անենք։ Դարձյալ պետպավերի մասին, հա, որոշ հիվանդանացներ այսպիսի միտում ունեն, սպառել պետպատվերը այն ծառայություններով, որոնք անհրաժեշտ չեն գուցե այդ հիվանդին, այսինքն հիվանդը գալիս է, ասում է, գլուխս ցավում է, հա, գնա կոմպյուտերային տոմոգրաֆիայի, գնաց 60,000-ը, և այդպիսով այդ պետպատվերը կամաց-կամաց ջրվում է, ինչ է պետք անել դրա դեմ։ Շատ լավ հարց եք տալիս։ Տեսեք, դուք հավանականը տեղյակ եք արդեն, որ էլեկտրոնային այս համակարգը արագ մշակվում է և պետք է մտնի կյանք։ Շատ դժվար է լինում, երբ որ հիվանդը արդեն եկել է, իրեն բոլոր քննություններն արել են, բոլոր MRT-ները, կատեները արել են, բուժումը ավարտել են, գնացել է տուն, հետո գործակալությունը ստանում է հաշվետվություն, հետո արդեն մեկ ամիս հետո ինքը եթե նույնիսկ ուզենա անդրադառնալ, պետք է գա թղթային ձևով այդ ամեն ինչը վերահսկի։ Բայց շատ ավելի ճիշտ է և ավելի մատչելի, երբ որ դու ընթացքում ստանում ես ամբողջ տեղեկատվությունը։ Եվ երբ որ դու գիտես ստանդարտները, որ Սուրապ ինստիտուտի ժամանակ հիմնականում պետք է լինում արյան անալիզ անել, որոշ դեպքերում որպեսզի շղթել արդյոք շաքարունի թե չէ կամ նախապատրաստել մեզի քննություն կարելի անել, որովհետև արյան անալիզը ընդհանուր անալիզն է, ոչ թե բիոքիմիականը, եթե պարզապես ինստիտուտ է։ Հիմա ընդունված է, որ ուլտրաձայնային քննություն անել, որպեսզի, ասենք, չսխալվել միզատորանի քարի հետ, չշփոթել կամ լեղապարկի քարի հետ, և եթե պետք է վիրահատել։ Եվ մենք լավ գիտենք, որ կարող է պատահի 200 դեպքից մեկի դեպքում կամ 100-ի մեկի դեպքում պետք լինի կոմպյուտերային տոմոգրաֆիա անել, եթե այս ճապ ստանդարտները արդեն որոշված են լինում։ Գրված են արդեն։ Արդեն հիմա այդ պրոցեսի մեջ ենք, որտեղ մենք օրենքը ընդունեցինք, և հիմա այս պրոցեսի նախարարությունը հիմա աշխատում է բժշկական հաստատությունների և կազմակերպությունների հետ, և ասի ամենը, որ ընդունում ենք, մենք, ասենք, եթե վերցնենք առողջապահության նախարարություն, պետություն և իրականացնող բժշկական հաստատությունը, գալիս ենք ընդհանուր մի համաձայնության, որ սրանք են մեր ստանդարտները, և եթե ընթացքում մենք տեսնում ենք, որ ինչ-որ մի հիվանդանոցից ավելի հաճախ է գալիս, ուղակի է, այն պարկած է հիվանդը, հոպ, երկրորդ օրը իրան կոմպյուտերային տոմոգրաֆիան է, այսինքն 5-ից 1-ին են արել, փող են սպառել, անիմաստ, անմիջապես կարելի է անդրադառնալ, պատկերացրեք չէ, իսկ եթե չկա այդ էլեկտրոնային հաշվետվությունը,
ամենօրյա ինֆորմացիան գոյություն ունի, մենք չենք կարողանում այդ ամեն ինչին արագ անդրադառնալ։ Մեր բժիշկները տիրապետում են համակարգչին։ Ես գիտեմ, որ ոչ միայն համակարգչին չեն տիրապետում իմ տարիքի եւ ավելի բարձր տարիքի, այլեւ ռուսական կրթությունն եւ չեն կարողանում նույնիսկ հայերեն գրագրություն կատարել։ Գիտեք, ես մի բան ասեմ, ես ֆրանկոֆոն եմ, ես դպրոցում ֆրանսերեն եմ սովորել։ Բայց ինքն իմ անգլերեն սովորել եմ լսելով 50 տարեկան հասակում։ Ինչու՞, որովհետև հասկացել եմ, որ եթե ես անգլերեն չտիրապետեմ, ինձ համար շատ դժվար կլինի համաշխարհային առողջապահության կազմակերպությունում աշխատել, կոնֆերանսներին մասնակցել, եւ եթե ես ուզում եմ ինչ որ մի բան ներկայացնեմ ինձանից, ինչ որ մի բան կարողանամ անեմ իմ երկրի համար, ես պետք է կարողանամ այդ գիտելիքը ձեռք բերել եւ կարողանամ տամ իմ երկրին։ Ուրեմն, եթե ինձ պետք է դա անգլերեն, ես ուրեմն եթե մեր առողջապահության համար անհրաժեշտ է, որ մարդը հայերեն լեզուն տիրապետի, ես էլ ռուսական դպրոց եմ գնացել։ Եվ տիրապետի կոմպյուտերին, համակարգչին, ապա նա պետք է անի։ Մենք պետք է սովորացնենք, մենք չպետք է ասենք, դու չգիտես, դու սարի։ Մենք պետք է օգնենք, տանք ժամանակ, որոշակի ձևով դնենք ռեսուրս և սովորացնենք մարդին ընդամենը անել։ Գյուղական վայրերում, հա, մանավան ձմռանը, պատկերացրեք, Աշոցքում ծննդաբերում է կամ, չգիտեմ, խնդիր ունի, նա պետք է փակ ճանապարհով, չգիտեմ, բքի միջով, վատ մեքենայով շտապօգնության կամ ընդհանրապես բացակայությամբ հասնի Գյումրի, ինչպես է այդ հարցը լուծում, այնտեղ պետք է ինչ-որ ամբուլատորիա ստեղծի, թե ինչ պետք է անի։ Պետք է ներողություն խնդրեմ, որ պետք է ձեզ մի քիչ շտկեմ, Աշոցքը լավ օրինակ չէ, որովհետև ժամանակին նույնիսկ Գյումրից էին Աշոց գնում, որովհետև այնտեղ, գիտեք, Վատիկանը հիվանդանում է Ամասիայով։ Ուրեմն ասեմ ձեզ, որ այո, բայց հարցը ես լրիվ հասկանում եմ, ուղղակի Աշոցքին չնեղացնելու համար ես չէի կարող, որովհետև ես ինքս եմ բացել այդ հիվանդանոցը և երկար ժամանակ աշխատել եմ իրենց հետ, Կամիլյան եղբայրների հետ։ Այո, ճիշտ եք ասում։ Նախ, ընդհանրապես ինչպես է դրվածքը, առողջապահությունը երեք մակարդակ ունի։ Առաջին մակարդակը դա այն ամբուլատորիաներն են, որտեղ որ արտահիվանդանոցային կարգով մարդիկ կարողանում են դիմել եւ ամենապարզ բաները այնտեղ կազմակերպում են։ Երկրորդ մակարդակը դա հիվանդանոցային մակարդակ է, իրեն նեղ մասնագիտական այն հատվածով, որտեղ որ ընդհանուր վիրաբուժական, ընդհանուր թերապևտիկ, մանկաբուժական, ինֆեկցիոն եւ ծնդոկնություն։ Եվ այնտեղից ընդդոկնությունը իրականացվում է ոչ բարդ դեպքերը։ Եթե արդեն բարդ դեպք է, դա պետք է գա երրորդ մակարդակի ծնդոկնության մատուցող հաստատություն։ Մենք ունենք լավ, այսպես ցանց, շտապօգնության և ռեանիմացիոն ծառայությունների։ Եթե նույնիսկ այնպիսի ծանր դեպք է, որ այնտեղի հաստատությունը չի կարողանում կազմակերպել, Երևանից համապատասխան ծառայությունը մասնագետներով մեկնում է այնտեղ և այդ ծառայությունը աշխատում է երեք մակարդակով նույնպես, ուրեմն նորածնայինը դա իրականացնում է մուրացան հիվանդանոցը մանկական, մանկական ռեանիմացիոն ծառայությունը իրականացնում է Աստվածամայր բժշկական կենտրոնը եւ Արաբկիր բժշկական կենտրոնը, իսկ մեծահասակների համար այդ ծառայությունը իրականացնում է Երևանի քաղաքապետարանի շտապօգնության ծառայությունը, որը աշխատում է համապատասխան հիվանդանոցների հետ լինի։ Ну դրանից բացի իհարկե կան հաստատություններ, որ ունեն իրենց ծառայությունը, ինչպես օրինակ ասենք Երևանի բժշկական կենտրոնը ունի իրենց ծառայությունը, ասենք, բայց դա վճարով է, բայց անվճար ծառայության մասին այն երեք մակարդակներ, որը որ մենք ես նկարագրեցի, եւ այդ պարագայում մենք ստանում ենք անմիջապես ահազանգ եւ բերում ենք։ Իհարկե դուք ճիշտ եք ասում, որ կարող է մեկ-մեկ լինել բուք, լինել դժվարություն, սա էլ բժիշկների աշխատանքի դժվար կողմն է, որ մարդիկ քնած են, իրանք բքին մեքենայով գնում, բերում, փրկում, ես էլ տրանսպորտի ասենք խնդիր չունի, կահավորված նորմալ տրանսպորտի մեր բժշկական համակարգը ընդհանրապես։ Ժամանակին մենք մեծ օգնություն ստացանք Չինաստանից, բավականի մեծ քանակությամբ։ Հիմա առողջապահության նախարարությունը նորից ունի մի համաձայնություն, որ Չինաստանը պետք է ապահովի նորից մեծ քանակությամբ, եթե չհասնում 80 շտապօգնության մեքենա, բայց թիվը կարող է հանկարծ սխալ ասած լինել։ Վերջին հարցը, պարոն Բաբլոյան, կիսաանձնական, այսպես ասած, հա, Արա Բաբլոյանը
brand է, հա, չեմ ուզում ձեզ ինչ-որ հաճախել, բայց պարզապես brand է, ասում են Արա Բաբլոյանը, ասեն հասկանում են բժիշկ, կազմակերպիչ եւ այլն։ Այնուամենայնիվ դուք որոշել եք բժշկությամբ չսահմանափակվել, հա, եւ զբաղվել օրենսդրական եւ այլ աշխատանքներ։ Հիմա էլ ուզում եք ընտրվել ազգային ժողովի, ուրեմն պատգամավոր։ Ինչն է ձեզ դրդում։ Գիտեք, ես կարծում եմ, որ մարդու համար գալիս է մի պահ, որ եթե ինքը գտնում է, որ ինքը կարող է անել ավել, քան թե արել է կամ անում է, նա պարտավոր է դա անել։ Որովհետև կարծում եմ, որ այն ես ճիշտած 46 տարի աշխատում եմ առողջապահության բնագավառում։ Դրանցից 26 տարին որպես առողջապահության կազմակերպիչ։ Տեսեք, մոտ 6 տարի քիչ պակաս եղել եմ նախարար։ Նախար մի կողմից դա աշխատանք էր, պատասխանություն, մյուս կողմից դպրոց։ Կրվի պատերազմի տարիներին, դժվար տարիներին։ Հետո եղել եմ 4 տարի համաշխարհային առողջապահության կազմակերպության երեխաների դերասների աշխատանքային խմբի կազմում եւ Ժնևում աշխատել եմ այդ ծրագրերի մշակմանը։ 3 տարի եղել եմ եվրոպական մշտական հանձնաժողովում համաշխարհային առողջապահության կազմակերպման ռեգիոնալ կոմիտեում։ Հետո 3 տարի ընտրվեցի համաշխարհային առողջապահության կազմակերպության բարձրագույն մարմնում էքզեկյուտիվ բորդի անդամ էի։ Այսինքն ես աշխատել եմ նույնիսկ այլ երկրներին օգնելու, իրենց օնեսդրական դաշտը բարելավելու, ռեգիոնների հարցերը կարգավորելու, եւ ինձ համար ամոթ էր, որ ես աշխատելով, ասենք, աշխարհի կամ այլ երկրների համար իմ երկրին չտամ իմ գիտելիքն ու իմ կարողությունները։ Դրա համար ինձ համար պատիվ է եւ պատասխանություն ունենալ այդ հնարավորությունը շարունակել աշխատել, որովհետեւ ինչ որ դու ձեռք ես բերում, դու պետք է տաս ուրիշներին։ Ես երկրաշարժի ժամանակ մի բան սովորեցի, այսինքն կարող է շատ բան սովորեցի, բայց մի երկուսը շատ այդպես կարևոր են։ Նախ երբեք դու չպետք է կանգ առնես, որ ասես ես սա գիտեմ, միշտ կա մի բան, որ դու չգիտես, պետք է սովորես։ Եվ երկրորդը, եթե քեզ տվել են, դու պետք է տաս։ Մենք աշխարից վեցեցինք այդ ժամանակ մեծ օգնություն, ու մենք երբ որ լինում էր ուրիշ երկրներում կամ մեր ռեգիոններում նմանատիպ խնդիրներ, մենք անմիջապես պետք է տանք ուրիշներին։ Ուրեմն, ինչքան ես վերցնում եմ աշխարից, այնքան ես պետք է տամ իմ ժողովրդին։ Սա է մեր առաքելությունը։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ ՀՀԿ համասնական ցուցակով պատգամավորության թեկնածու առաջադրված Արա Բաբլոյանը, մենք կհանդիպենք 4-րդ շաբթի օրը, ցտեսություն։